Բարիգալուստ 21-րդ դար, տեխնոլոգիաների, գաջետների, գովազդների և ինֆորմացիայի անվերջ հոսքի աշխարհ, ուր մարդկանց համար սովորական է դարձել միտքը ծանրաբեռնել անպետք և ոչ կարևոր տեղեկատվությամբ։ Կանգ առեք։ Եկեք լինենք անկեղծ։ Այս տեսանյութը նրանց համար է, ովքեր ունեն նպատակ, ովքեր հնարավորություններ են փնտրում և պատրաստ են դրանք կյանքի կոչելու։ Մենք կպատմենք ձեզ, թե ինչու ստեղծեցինք Coral Club ընկերությունը։ Ջրի և առողջ կենսակերպի վերաբերյալ երկարամյա հետազոտություններից և ուսումնասիրություններից հետո մենք մի ամբողջ համակարգ ենք ստեղծել մարդու առողջության պահպանման համար։ Ուղարկելով 200 արտադրատեսակ, մենք հոգում ենք մարդկանց առողջության և գեղեցկության մասին տասնյակ երկրներում։ Մեր ցանկությունն էր, որ յուրաքանչյուր բնակիչ որակյալ, մաքուր և օգտակար ջուր խմելու հնարավորություն ունենա։ Ուստի ավելի քան 15 տարի առաջ ստեղծեցինք Coral Mine-ը, որի սաշեփաթեթը հարստացնում է ջուրն օգտակար հանքանյութերով, կարգավորելով ջրի առանցքային ցուցանիշներն ու բարելավելով ջրի ֆիզիոլոգիական լիարժեքությունը։ Մենք արտադրել ենք միլիարդավոր ապրանքներ միլիոնավոր մարդկանց համար։ Առողջություն մի ամբողջ մշակույթ է։ Կյանքի այն ռիթմն ու ճիշտ սովորույթներն են, որոնց մասին պատմում եք ձեր ընկերներին ու մտերիմներին և խորհուրդներ տալիս նրանց։ Եվ այսպես, MLM բիզնեսը բարձրակարգ խորհրդատվական համակարգ է։ Ցանցային մարքեթինգը բիզնեսի տեսակ է, ինչպես մանրածախ առևտուրն ու անմիջական վաճառքը, որը հարմար է և հեռանկարային։ Ցանցային բիզնեսում աշխատող մարդկանց թիվը տարեց-տարի անընդմեջ աճում է։ Դառնալով դիստրիբյուտոր գործընկեր, դուք ստանում եք ոչ միայն որակյալ արտադրատեսակներ ձեր և ձեր ընտանիքի համար, այլ նաև վաստակելու հնարավորություն, պարզապես առաջարկելով մարդկանց ըմպել որակյալ ջուր և հոգալ սեփական առողջության մասին։ Այսօր մենք իրականացնում ենք առաքում 189 երկիր և բացել ենք 350 գրասենյակ և ներկայացուցչություն ողջ աշխարհով մեկ։ Մենք ցանկանում էինք օգնել մեր գործընկերներին ավելի արագ զարգանալու հարցում և մենք տվեցինք ավտոբոնուս ծրագրի մեկնարկը, որով միայն առաջին 2 տարում ավելի քան 100 մարդ ստացավ Mercedes մակնիշի ավտոմեքենա ընկերության խորհրդանշանով։ Մենք կարիք ունեինք հանդիպելու և տեսնելու միմյանց։ Ուստի նախաձեռնեցինք միջազգային համաժողովը, որտեղ յուրաքանչյուր տարի հավաքվում են ընկերության ավելի քան 3000 ակտիվ գործընկերներ։ Մենք կամենում էինք ճանապարհորդել և մյուսներին էլ նման հնարավորություն ընձեռել։ Եվ մենք կազմակերպեցինք ամենամյա արձակուրդներ վարպետների համար, որոնք անցկացվում են երկրագնդի լավագույն անկյուններում։ Մեզ համար հատկապես կարևորը մարդկանց օգնելն է, իրենց հնարավորությունների բացահայտումն ու ընդլայնումը ցանկացած հարցում, առողջության մեջ, կյանքում, բիզնեսում։ Չէ՞ որ դրա շնորհիվ նրանք իրենց համար նոր հեռանկարներ են բացահայտում։ Նպատակներին հասնելու համար բազմաթիվ ճանապարհներ կան, բայց միայն դուք ինքներդ կարող եք ընտրել այն ճանապարհը, որը հենց ձեզ է հարմար։ Սկսեք գործել, փոխվեք հիմա։